Ինչու է կախիչը պոկվում, ծորակը շարժվում ու հատկապես ինչու է ցնցուղը այժմ նորակառույց դպրոցներում։ Ամեն լրջությամբ Փաշինյանի աղմուկ աղաղակով հայտնաբերած խախտումներից եւ ոչ մեկի վերաբերյալ դեռ քրեական գործ չկա։ Բայց կլինեն, կարծում է արդարադատության նախարարը։ Հավատացնում է հակակոռուպցիոն կոմիտեի ուշադրության կենտրոնում է, արդյոք խախտումներ եղել են տեխնիկական առաջադրանքի եւ աշխատանքների հանձման ընդունման միջեւ։ Եթե ինչ-որ մեկը ընդունել է մի գույք ապրանք, որը չի համապատասխանում պայմանագրային հարաբերություններին, բնականաբար վարույթներ կլինեն։ Մինասյանը ուրախ է, որ Փաշինյանը տեսախցիկների առաջ ցուցադրաբար է սաստում մեծ ու փոքր կալիբրի չինովնիկներին, պաշտոնան կանոն որոշներին։ Թաքունաներ, մյուսները դասեր չէին քաղի ըստ նախարարի տրամաբանության։ Նախկինում դա կարող է լինել ավելի, այսպես ասած, թաքնված եւ ոչ բացահայտ հանրային, ուրախություն ինձ եւ կարծում եմ մեր բազմաթիվ քաղաքացիներին թափանցիկ բաց տեղի ունենում գործընթացներ եւ նա նաեւ ազդակ է բոլոր գերատեսչություններին, գերատեսչությունների ղեկավարներին, նախարարներին, ինձ անձամբ, թե ինչպես է պետք աշխատել եւ ինչ նոր նշաձող է սահմանվում երկրի ղեկավարի կողմից։ Երկրի ղեկավարի սահմանած նոր նշաձողին հավանաբար ձգում է Մինասյանը իր համոզմամբ։ Չնայած տեղեկություններ կան, որ ինքն էլ է պաշտոնան կարվելու, անգամ արդարադատության նախարարի նոր թեկնածուների անուններ են հրապարակվում, Մինասյանը վստահեցնում է, սուտ է, թե լքելու է Փաշինյանի կաբինետը։ Վստահեցնում եմ, որ դրանք բոլորը սուտ են։ Գրիգոր Մինասյանը շատ գործ ունի անելու։ Հռոմի ստատուտի վավերացումից հետո օրենսդրական փոփոխություններ են պետք, բազմաթիվ իրավական նոր ակտեր։ Դրանք պետք է մշակվեն, մի լավ լուր էլ ունի կապված Հռոմի ստատուտի հետ։ Այդ առումով մենք ուսումնասիրել ենք տարբեր երկրների փորձը, մասնավորապես Վրաստան ունի համանման օրենսդրություն, առհասարակ առանձին օրենք, բայց նաև 4-5 առաջատար երկրների փորձ ենք ուսումնասիրել։ Նախարար Մինասյանը վստահ է, Հռոմի ստատուտը օգնելու է, որ միջազգային այտյաններում պատժվեն Հայաստանի դեմ ռազմական հանցագործությունները, եւ շատ կարեւոր է, ըստ նրա, նախաքննական մարմինները այդ գործում կարող են ներգրավել միջազգային դատախազների ու իրավապահների։ Միջազգային գործընկերները իրենց նաև օգնում են դատավորների էթիկայի եւ կարգապահական հարցերի հանձնաժողովի աշխատանքը բարելավելու հարցում։ Որպես վարույթ նախաձեռնող մարմին, կառավարությունը հորդորում են չմտնել մատի ու մատանու արանքը։ Դատավորների նկատմամբ կարգապահական վարույթներ հարուցելու գործընթացի մասնակիցը չլինելու համար արդարադատության նախարարությունը Մինասյանի պնդմամբ պետք է դեռ համոզվի, որ էթիկայի հանձնաժողովը արդար որոշումներ է կայացնում անկախ մասնագետների ներգրավմամբ։ Մենք ունեցել ենք դեպքեր, երբ բարձրագույն դատական խորհուրդը որոշել է դադարեցնել դատավորի լիազորություններ մի գործով, որով էթիկայի հանձնաժողովը նույնիսկ խախտում չէր արձանագրել։ Իսկ դա նշանակում է, որ երկար տարիներ իրար հետ աշխատած դատավորները այնուամենայնիվ էմոցիաների կամ ուղղակի հարազատ դառնալու արդյունքում չեն կարողանում որոշումներ կայացնել, որը որ հանրությունը, հասարակությունը կընկալի որպես օբյեկտիվ։ Դատավորներին իրենց գործընկերների հանդեպ որոշումներում ոչ անաչառ լինելու համար մեղադրող Մինասյանը, սակայն, խնդիրներ չի տեսնում, որ հենց իր նախաձեռնած կարգապահական վարույթներն էլ քննվում են իր ընկերոջ Կարեն Անդրեասյանի ղեկավարած բարձրագույն դատական խորհրդում։ Ամենի Հովսեփյան եւ Իրինա Գևորքյան, Հայլուր։